Աշոտ Ղուլյանը այն եզակիներից էր, ով հայրենիքի պաշտպանությունը վերեր դասում ամեն ինչից, անգամ անձնական երջանկությունից։ Հրամանատարը, ով միշտ արջևից էր գնում, հստակ գիտեր, թե ինչ է հայրենասիրությունը և որտեղից է այն սկսվում։ Այսօր էլ, երբ հարաբերական խաղաղության մեջ շարունակում ենք պայքարել հանուն անկախության, սերունդները կրթվում ու դաստիարակվում են նրա պատգամներով։ Աշոտ Ղուլյան Բեկորի գործունեությունը, երբ որ նայում ես պատմաբանի աչքերով, տեսնում ես, որ անհատները նույնպես կարող են պատմություն կերտել, և Արցախյան առաջի պատերազմի, Արցախյան ազգային ազատագրական պայքարի մեջ Աշոտ Ղուլյանի դերակատարումը իրոք ահռելի էր, և նրա պատգամները, որոնք այսօր մեր փոքրիկ աշակերտները, մեր փոքրիկ բալիկները, մանուկները արտահայտեցին, դա նաև պատգամ էր ամբողջ հայությանը, պատգամ, որը այսօր արդիական է, քանզի այսօր իրոք մենք կանգնած ենք ծանր մարտահրավերների առաջ, և այդ մարտահրավերների դիմագրավելու կարծես թե դեղատոմսերից մեկն է, որ թե ինչ պետք է անել, որպեսզի կարողանանք այս ամենից պատվով դուրս գալ, և բնականաբար պետք է ի վերջո մենք բոլորս այդ պատգամները հաշվի առնենք, որպեսզի կարողանանք դուրս գալ այս իրավիճակից և ապահովել մեր ժողովրդի տեսանելի ապագան։ Հայրենասիրությունը սկսվում է անշուշտ սահմանից, հայրենասիրությունը սկսվում է յուրաքանչյուրիս խղճից, պատասխանատվությունից ու հայրենիքի համդեպ պարտքի զգացումից, և անշուշտ խոսքեր չեն միայն, հայրենասիրությունը նախ և առաջ գործ է, այսօր գործելու ժամանակն է խոսքերն այլևս ավելորդին։ Իմ կարծիքով հայրենասիրությունը սկսվում է դաստիարակությունից, թե հոգևոր, թե ֆիզիկական, այսինքն յուրաքանչյուրս գտնվելով մեր դիրքում, աշխատելով, արարելով մեր ուղղությամբ կհասնենք հայրենիքի փրկության և կապացուցենք, որ մենք հայրենասեր ենք։ Ըստ ինձ հայրենասիրությունը սկսվում է հենց ընտանիքից, փոքրուց, մանկական տարիներից, այսինքն հայրենասիրություն ածվածը հենց պետք է մանկական տարիքից մեր հոգում ծերմանել, և այդ ժամանակ, եթե նստվածքը մեծ լինի, լավ լինի, ապա ողջ կյանքի ընթացքում էլ այդ հայրենասիրությունը կլինի մեր մեջ, և հայրենասիրություն ածվածը անկասկած անհատների մեջ ենք տեսնում։ Հայրենասիրությունը դա տեսնամուն վերացնելն է, պետք է մի լավ դաստանք։ Հայրենասիրությունը ամեն ինչն է, ես դրանով եմ ապրում։ Հայրենասիրությունը ոչ այլ ինչ է, եթե ոչ քեզ վրա դրված պարտականությունների բարեխղճորեն կատարում։ Այսպես է սահմանում հայրենիք սիրելը լեգենդար հրամանատարը, իսկ թե ինչ կասեին բոլոր ժամանակների հերոսին, եթե գետ մեկ անգամ հանդիպեին, փորձեցինք պարզել մեր հայրենակիցներից։ Անշուշտ կասեի իղբայր, վերստին հայրենիքը օրհասական վիճակում է, և քո վաշտով հասիր ու փրկիր մեզ այս ծանր վիճակից, ինչու, որովհետև առաջին վաշտը միշտ հայտնում էր ամենադժվարին տեղամասերում, ամենաօրհասական պահերին, և որպես կանոն միշտ հաղթանակով էր պսակվում նրանց ներկայությունը, այն ճակատամարտը, որին մասնակցում էր առաջին վաշտը։ Եթե հանդիպեի Աշոտ Ղուլյանին, կասեի, որ իր կարիքը շատ է զգացվում ներկայումս այս ծանր իրավիճակում, իմ և իմ սերնդակիցների անունից նախ ներողություն կխնդրեի, որ չկարողացանք ամենքս մեր տեղում լինել և պաշտպանել մեր հայրենիքը, ներկայումս գտնվում այս ծանր վիճակում։ Երանի այդպիսի հնարավորություն լիներ, և այսօր հնարավորությունը լիներ տեսնել Աշոտ Ղուլյանին, պարզապես կասեի շնորհակալություն իր վեհ, գաղափարական և հայրենասիրական կեցվածքի համար։ Եթե նրան հանդիպեի, նրան կասեի, որ նրա կարիք շատ ունենք։ Եթե ես հանդիպեի Աշոտ Ղուլյանին, ապա ամբողջ հոգով նրան շնորհակալություն կհայտնեի և կհարցնեի, ինչ անել, որ լինել անկախ։ Եթե հանդիպեի Աշոտ Ղուլյանին, ես կխոնարհվեի նրա առաջ և ամբողջ սրտով շնորհակալություն կհայտնեի նրան, որովհետև նրա շնորհիվ մենք այսօր այստեղ կանգնած ենք։ Կասեի, որ ես ծնվել եմ, որ քո
աշխատանք շահունակեմ եւ գրավեմ ամբողջ Արցախը։ Ես վերադարձնելու եմ պապիկիս գրաված Շուշին։ Հայրենասիրությունը պապիկիս կիսաթողագործը շարունակությունն է։ Հրամանատարը մեր հուշերում մնաց որպես հաղթանակի մարմնացում, որպես պայքարելու ու հաղթելու վառ օրինակ։